Այս տարվա նոյեմբերին Միսս Տիեզերքում Հայաստանի պատվիրակ ազգությամբ ռուս Իրինա Զախարովան հրաժարվել է մասնակցությունից։ Պատճառը ընտանեկան հանգամանքներն են, որոշումն այսպես է մեկնաբանված Միսս Տիեզերք Հայաստանի սոցիալական էջերին, սակայն ամիսներ շարունակ սփյուռքում ու Հայաստանում այս որոշման դեմ ընդվզողների համար սա երկար պայքարի արդյունք է։ Միսս Տիեզերք 2022-ի Հայաստանի ներկայացուցիչ ամերիկաբնակ երիտասարդ Քրիստինա Այանյանը, ով Նազդակի պատմության մեջ ամենաերիտասարդ գործադիր պրոդյուսերն ու հաղորդավարն է, ում նաև հաջողվեց հայտնվել Forbes-ի 30 տարեկան ու ամենաազդեցիկ 30 երիտասարդների ցանկում, այս որոշման դեմ ընդվզողներից մեկն էր։ The Miss Universe competition is much more Միսս Տիեզերքն ավելին է, քան պարզապես բեմ դուրս գալու մրցույթ, եւ այս մրցույթում քո երկիրը ներկայացնելը քո ամենաառաջին գործն է։ Միսս Տիեզերք Հայաստան մրցույթն այս տարի անցկացվել էր Մոսկվայում ու Հայաստանի ներկայացուցիչ ընտրվել ազգությամբ ռուս Իրինա Զախարովան։ Քրիստինան ու նախորդ տարիներին մրցույթին մասնակից գեղեցկուներից շատերը սա անընդունելի էին համարում։ Երբ ես Միսս Տիեզերք Հայաստանի ներկայացուցիչն էի, աշխատում էի ոչ միայն հայկական կազմակերպությունների հետ, ինձ համար առաջնահերթություն էր դարձել խոսել Հայաստանի խնդիրների, մարտահրավերների հնարավորությունների մասին։ Ընտրության անցկացման վայրը, ընտրված թեկնածուի ազգությունը երկար ժամանակ էր քննարկվում։ Միսս Հայաստան 1998, Միսս Տիեզերք Արմենիա մրցույթի նախկին տնօրեն Գոհարարությունյանը Ամերիկայի Ձայնին ավելի վաղ տված հարցազրույցում պնդել էր. «Պատճառը Միսս Տիեզերք մրցույթի կանոնադրությունում տեղի ունեցած փոփոխություններն էին»։ Մրցույթի ղեկավարն եղել Դոնալդ Տրամպը, հետո վաճառվել է IMG ընկերությանը եւ վերջին 2 տարիների ընթացքում վաճառվել է Թայլանդից մեկ այլ ընկերության, հենց հիմա չեմ կարող հիշել, եւ հենց դա էր, որ ես մի տարի որոշեցի ընդմիջում վերցնել, որովհետեւ ներքին խոհանոցում շատ մեծ փոփոխություններ էին կատարվում, որոնք խախտում էին 7 տասնամյակ Միսս Տիեզերքի կողմից այսպես մշակված օրենքները։ Ըստ Գոհարարությունյանի, այս ընտրությանը ընդդիմացողները ընտրված գեղեցկուհու դեմ ոչինչ չունեն, պարզապես իրենց համար կարևոր է հայի ընտրությունը։ Այս Ռուսաստանի ներկայացուցիչը, եւ ուզում եմ ասեմ, որ մենք իրադեմ ոչինչ չունենք, պարզապես խախտվում է Միսս Տիեզերքի օրենքները, այն է, որ մասնակիցը պետք է բնակվի այդ տվյալ երկրում, որը նա ներկայացնում է։ Ի վերջո, այսքան պայքարից հետո Սփյուռքից Հայաստանից ուղարկված բողոքի նամակները, թե ընտանեկան խնդիրները ստիպեցին ռուս թեկնածուին հրաժարվել, այդպես էլ անորոշ մնացին։ Մրցույթին շաբաթներ են մնացել ու ռուս թեկնածուի հրաժարվելուց հետո եւս մեկ հարց շարունակում է անորոշ մնալ՝ Միսս Տիեզերքում Հայաստանի մասնակցությունը։ Սոնա Հակոբյան, Ամերիկայի Ձայն, Նյու Յորք։